Եվ այսպես փորձում եմ վատ կերպով ներկայացնել բալային համակարգը, որի մասին այսքան խոսակցություններ են գնում, որի մասին խոսում է ողջ Հայաստանը։ Տարեկան վարորդը ունենալու է 9 բալ։ Տարբեր խախտումներից հանվում են տարբեր չափի բալեր։ Առավելագույնը կարծեմ 4 բալ։ Կա նաև քրեական պատասխանատվության դեպք, դրանցից մեկն այն է, որ վարորդը 2 անգամ կբռնվի մեքենան առանց վարորդական իրավունք վարելու համար։ Եկեք հասկանանք մի բան, այսօր Երևանում բոլոր վարորդները բողոքում են, որ մեքենաները շատացել են, ամեն պատահածը մեքենա է վարում, չեն պահում երթևեկության կանոնները, մեկը մյուսին չի զիջում, մեկը մյուսին չի հարգում երթևեկության մեջ։ Եվ ասում են, որ Երևանում երթևեկելը անհնարին է առանց խախտում։ Բա հարգելի ժողովուրդ, եթե բողոքում եք, որ մարդիկ խախտումով են վարում, հետո էլ բողոքում եք, որ Երևանում վարել առանց խախտում անհնար է, այսինքն ինչպես հասկանանք ձեզ, բողոքում եք, որ Երևանում շատացել են անպիտան վարորդները, որոնք կարգ ու կանոն չեն պահում, տուգանվում են ոչինչ, փող ունեն, տալիս են այդ տուգանքները, բայց շարունակում են նույն ձևով վարելը։ Ստեղծվել է ոչ կոռումպացված ռեժիմ, այսինքն պետությունը չի ասում ոչինչ, վատ է սկշում, քշի, արագ է սկշում, քշի, ոչինչ, խախտում ես երթևեկության և հասարակության կարգ ու կանոնները, ոչինչ, բեր այդ փողերը տուր մեզ և շարունակի ոնց ուզում ես վարել, բայց պետք է մեզ փող տաս։ Հիմա պետությունը ասում է, վատ ես վարում, ուրեմն չես վարելու, այսքան ժամանակ, կգնաս, կսթափվես, կգաս նորից կվարես։ Եվ այսպես Երևանը կարող է մաքրվել վատ վարորդներից, դեռ մի բան էլ իջեցվել են տուգանքների գները, բարձացել է բալերի գները, այսինքն հարգելի ժողովուրդ, բալը թանկ է, բալային համակարգով միանշանակ կառավարվելու է երթևեկությունը, այնպես որ որևէ մեկը հանկարծ երբեք չի կարող ցանկություն ունենալ խախտել երթևեկության կանոնները, եթե կան ոմանք, որոնք սովոր չեն սրան, ապա ուրեմն դուք եք վատ վարորդները, եղեք լավը և չեք զրկվի ձեր վարորդական իրավունքից։ Եվ հիմնականում այս մարդիկ են բողոքում, ասում, որ քաղաքում վատ վարորդներ են շատացել և անօրինական քշելն էլ անհնար է։ Եվ ինչպես հասկանանք այս մարդկանց, հարգելի, տուգանքները դրված է, այդ մարդիկ գումար ունեն, տուգանքը կարողանում են մուծել, բայց ինչքան կարելի է հանդուրժել, ավելի լավ չի, որ իրենք չլինեն երթևեկության մեջ։ Եվ եթե շարունակեն նույն ձևով, ապա պատժվեն 6 ամիս զրկվելով վարորդական իրավունքից։ Հիմնականում այս ամենի դեմ բողոքում են տաքսիստները, որոնք ամեն օր երթևեկության մեջ են, հասկանալի է, բայց եկեք ընդունենք այն փաստը, որ հենց տաքսիստների մեծ մասն է այսօր ամենաշատ խախտումները անում, փողոցի ամեն տեղից կարող են իրենք ուղևոր վերցնել, փողոցի ամեն տեղում կարող են կանգնել և ուղևոր իջեցնել, խախտելով երթևեկության կանոնները։ Իհարկե Հայաստանում փողոցները շատ նեղ են, տեղ-տեղ անանցանելի, և այդտեղ միգուցե նաև խախտում չես կարող չանել։ Եվ այս առումով պետք է մտածի նաև Երևանի քաղաքապետարանը։ Բայց այնինչ վերաբերվում է մնացած խախտումներին, որոնք նշված էր բալային համակարգում, թե ինչ խախտման համար են բալեր հանվելու, դրանք միանշանակ արդարացված են, պետք է մաքրել Երևանը և Հանրապետությունը իրենց վատ դրսևորող վարորդներից, որովհետև դա առաջին հերթին մեր կյանքի հարցն է, մեր ընտանիքի կյանքի հարցն է և բոլորիս հարցն է, ամեն օր լինելով երթևեկության մեջ, հնարավոր է դու շատ լավ վարորդ ես, պահում ես օրենքները, բայց երթևեկության կանոնները չհարգող և չպահող որևէ մեկը քեզ վնաս պատճառի, և այս համակարգը հենց աշխատելու է այդ մարդկանց դեմ, վարեք օրենքով նախատեսված օրենքին համապատասխան, և ձեզ որևէ մեկը չի կարող որևէ տեղ մեղադրել, և դուք նաև չեք զրկվի ձեր վարորդական իրավունքից։ Եվ օրենքով վարելու առաջին նախապայմանը նա է, որ պետք է լինենք համբերատար, պետք է լինենք միմյանց զիջող, և այսպես ասած պետք է հանել մարդկանց մեջից լոպազությունը, պետք չէ ցուցադրել ձեզ և ձեր մեքենաները երթևեկության կանոնները խախտելով, դա կարող եք հանգիստ անել երթևեկության կանոնները պահելով։ Մամուլում տեղեկություններ են տարածվել, որ Հայաստանի Հանրապետության նախին ոստիկանապետ Վալերի Օսիպյանը
պաշտոնաթողությունից հետո մեկնել է Ռուսաստանի Դաշնություն, այսպես ասած Խոպան, եւ այնտեղ աշխատում է հայ քրեական հեղինակության մոտ որպես թիկնազորի պետ։ Իսկ այն հարցը, որ տրվել է Օսիպյանին, թե արդյոք ճիշտ է, որ նախկին ոստիկանապետը գնում եւ աշխատում է թիկնապահ քրեական հեղինակությունների մոտ, չէ՞ որ ոստիկանությունը հենց պայքարում է քրեական ենթամշակույթի դեմ։ Օսիպյանը ասել է, որ այդ քրեական հեղինակությունը այդքան էլ քրեական հեղինակություն չէ, այլ բարեգործ է, եւ ըստ Օսիպյանի բոլոր քրեական հեղինակություններն էլ ունեն բարեգործի կարգավիճակ։ Օսիպյանը այնտեղ աշխատում է ամսական $10,000 աշխատավարձով, սա գրվել էր մամուլում, բայց հնարավոր է թվերը ավելի բարձր լինեն, որովհետև Հայաստանի Հանրապետության նախկին ոստիկանապետի մասին են խոսում, որը աշխատում է թիկնազորի պետ։ Եվ այսպես քրեական հեղինակության մոտ է աշխատում և նրա անվտանգությունը պաշտպանում այն ոստիկանապետը, որը իր պաշտոնավարման ընթացքում անընդհատ շեշտում էր, որ ինքը պայքարում է քրեական ենթամշակույթի դեմ, օրենքով գողերի դեմ և հանցագործների դեմ։ Իհարկե, չի կարելի մեղադրել, որ ինքը հայտնվել է այդ աշխատանքում, այդ կարգավիճակում, բայց հաշվի առնելով, որ այս մարդը Հայաստանի համար սովորական աշխատող չի եղել, եղել է ոստիկանապետ, տիրապետել է բավականին մեծ ինֆորմացիայի և հիմա էլ աշխատում է քրեական ենթամշակույթի համար, սա իսկապես սարսափելի երևույթ է։ Այսինքն Վալերի Օսիպյանը նման քայլով ավելի վատն է դառնում, քան հենց Վովա Գասպարյանը։ Վովայի դեպքում մենք բոլորս էլ գիտենք, որ ոստիկանություն և քրեական հեղինակություններ այդ կապը կա, բայց երբ որ տեսնում ենք, որ նախկին ոստիկանապետը աշխատանք է փնտրում հանցագործություններով փողեր դիզացների մոտ, սա ուղղակի խայտառակ երևույթ է հենց Հայաստանի Հանրապետության համար։ Վալերի Օսիպյանը ազատվեց ոստիկանապետի պաշտոնից, իհարկե նրա ազատումն էլ պետք է համարենք, որ ճիշտ է արված, որովհետև ոստիկանությունը այդքան էլ ճիշտ դիրքորոշում չուներ և այդքան էլ համակարգային ճիշտ ընտրություն չէր կատարվում և դեռ մնացել էր սերժական մտածելակերպը։ Վալերի Օսիպյանին աշխատանքից հեռացնելուց հետո Նիկոլ Փաշինյանը նրան նշանակում է իր գլխավոր օգնական, բայց Օսիպյանը հրաժարվում է այս պաշտոնը ստանձնել և գնում է Մոսկվա, որտեղ էլ որ պետք է աշխատեր այն հայտնի քրեական հեղինակության մոտ, որի անունը հենց շրջանառվում է Մամուլում։ Սա Հայաստանն է, ոչինչ չկա զարմանալու, ոստիկանապետը կարող է աշխատել քրեական հեղինակությունների համար, և Մամուլում շրջանառվում է տեղեկություններ, որ քրեական հեղինակությունները հենց այսպես են, այսպիսի ոստիկանների շնորհիվ են ինֆորմացիաներ կորզել ոստիկանությունից, ինչպես ասում են ԱԱԾ-ից և ՀԿՑ-ից, այսինքն պետական գաղտնիքներ հենց այսպես են դուրս եկել այդ պատերից, որը Հայաստանի Հանրապետության ժողովրդի անվտանգության հարցն է, և իրավապահ համակարգը շատ է թերանում այս գծով։ Հեղափոխությունից հետո Օսիպյանին ոստիկանապետ նշանակել է, ընդունվեց որպես դրական երևույթ, բայց դրանից հետո ոստիկանության քայլերը հաշվի առնելով ժողովուրդը սկսեց կրկին չվստահել ոստիկանությանը և վարչապետին հիշեցնել, որ ոստիկանությունը շարժվում է նույն սերժարոպական կլանային համակարգի մտածելակերպով, և նրանց գործելաոճը բոլորովին էլ չի փոխվել։ Եվ ժամանակ անց Արթուր Վանեցյանի ԱԱԾ պետի պաշտոնից հրաժարական տալուց հետո նաև հրաժարական է տալիս ոստիկանապետ Օսիպյանը, և սա առաջին հերթին փաստում է այն, որ իսկապես ազգային անվտանգության ծառայությունը և ոստիկանությունը լիարժեք չի կարողացել ծառայել ժողովրդին և չի պահպանել այն կարգականոնը, որը հեղափոխությունից հետո պետք է լիներ։ Այսինքն ամիսներ անց որոշվեց, որ Օսիպյանը իսկապես մնացել է նախկին ռեժիմի մտածելակերպի տակ,
Եվ գործելավոր այստեղ չի փոխվել, միայն փոխվել է դեմքեր եւ անուն ազգանուններ։ Եվ Օսիպյանի այս քայլներ, որ գնացել եւ պաշտպանում է քրեական հեղինակություններին, նախնին ոստիկանապետ լինելով, սա ուղղակի խայտառակություն է, որը եկավ եւ հասավ նույն Վովա Գասպարյանին, որի անունը միշտ շոշափվել է տարբեր հանցագործությունների մեջ։